Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականին։ Հավելված, այսօր խոսելու են երիտասարդներ նդեմ խտրականության ծրագրի մասին, որը իրականացվում է նոր Սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպության կողմից, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպության ֆինանսավորմամբ։ Ներկայացնեմ այն մարդկանց, ովքեր կպատասխանեն իմ հարցերին. Նարե Հովանեսյան, երիտասարդներ նդեմ խտրականության ծրագրի համակարգող, Անահիտ Չլինգարյան, ծրագրի փորձագետ և Արինա Մեծոյան, նոր Սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպության իրավապան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, և նարե առաջին հարցը պիտի ձեզ ուղղեմ, ինչ ստիպեց սկսել այս ծրագիրը և որփուլում է այն։ Մենք ծրագիրը սկսել ենք իրականացնել 2015 թվականի հունիսից։ Ծրագիրը իրականում կարճ ժամկետ էր, բայց բավականին հագեցած և արդյունավետ կարող եմ համարել այն։ Մենք ծրագրի շրջանակներում երկօրյա դասընթացներ ենք իրականացրել ծրագրի թիրախային 5 շրջաններում՝ Երևանում, Տավուշի, Սյունիքի, Շիրակի և Լոռու մարզերում։ Դասընթացները երկօրյա էին և այդ դասընթացներին մասնակցում էին մարզի երիտասարդները։ Իրականում դասընթացները բավականին արդյունավետ էին և դրանում նաև մենք վստահ ենք, որովհետև դասընթացների ավարտից հետո հայտարարել ենք տեղական հակախտրական փոքր դրամաշնորային ծրագիր և արդեն ծրագրերի մեկնարկը տվել ենք Լոռու մարզում, Սպիտակ և Վանաձոր քաղաքներում և Երևանում, և հայտարենք ստացել նաև մնացած թիրախային շրջաններից։ Ծրագրի շրջանակներում մենք պլանավորում ենք և արդեն իրականացրել ենք հանդիպումներ մարզի պետական, ոչ պետական, տեղական և միջազգային կառույցների ներկայացուցիչների հետ։ Նպատակը դարձյալ խտրականություն երևույթի մասին խոսելն է, իրազեկելն է հանրությանը և միևնույն ժամանակ հակախտրականության մասին ՀՀ օրենքի ընդունման անհրաժեշտության կոչի քննարկումը, որը մշակվել է ծրագրի շրջանակներում մեր կազմակերպության կողմից։ Շատ բարի, և մեր տաղավարում ձեր գտնվել է պատահական չէ, այսօր Լոռու մարզում էլ ունեցել եք հանդիպում, ծրագրի շրջանակներում այդ հանդիպման մասին էլ։ Մենք արդեն այդ փորձագետների հետ հանդիպումները սկսել ենք, օրեր առաջ հանդիպում ունեցել ենք Գյումրիում և այսօր հանդիպում ունեցել ենք նաև Լոռու մարզում, Վանաձոր քաղաքում, մասնակցում էին պետական կառույցների ներկայացուցիչներ, քաղաքապետարան, զբաղվածության տարածքային կենտրոն, մասնակցում էին նաև ազգային փոքրամասնություններից ներկայացուցիչներ, մենք ունենք մեզ մոտ հասարակական կառույցների կազմակերպությունների ներկայացուցիչներ էին և ես ինքս հանդիպումը գնահատում եմ բավականին արդյունավետ, որովհետև անդրադարձ կատարեցինք խտրականության դրսևորումներին կյանքի տարբեր ոլորտներում՝ սոցիալական, առողջապահական, կրթական և այն հիմնական նպատակը, որը որ մենք ակնկալում ենք այս հանդիպումից պիտի ասեմ, որ մենք ունենք, որովհետև իրազեկումը կար և միևնույն ժամանակ դրսևորումների մասին քննարկում եղավ և մասնակիցները կարողացան նաև այդ քննարկումների արդյունքում հանգել այն եզրակացությանը, որ իրոք հակախտրականության մասին օրենքի ընդունման անհրաժեշտությունը կա և դա փաստեց նաև այն ստորագրությունների քանակը, որը մենք ունեցանք Վանաձորի հանդիպումից հետո։ Շատ բարի, մինչ մենք խոսենք այդ օրենքի ընդունման անհրաժեշտության մասին մեր իրավաբանների հետ, ես ուզում եմ նաև երևույթ խտրականության դրսևորումները, որոնք են Հայաստանում, որ ամենատարածվածն են, գուցե մարզերում առանձին դեպքեր կան, ինչ առանձնացնեք, ինչը ստիպեց հատկապես այդ թեմայով։ Ես ինքս երևի թե չփորձեմ կենտրոնանալ որևէ խմբի վրա, որովհետև չեմ ցանկանա, որպեսզի որևէ խմբի վրա կենտրոնանալով որևէ խմբի թիրախավորեմ, բայց պիտի նաև շեշտեմ այն փաստը, որ սովորաբար նման թեմաների վերաբերյալ ուսուցում մեր կրթական համակարգում չկա և նման դասընթացների միջոցով մենք փորձում ենք լրացնել այդ բացը և իրազեկել հասարակությանը, իսկ դրսևորումները երևի թե սովորաբար նմանատիպ նախաձեռնությունները ավելի շատ կենտրոնացվում են մայրաքաղաքում և կոնկրետ իմ անձնական աշխատանքային փորձը ցույց է տալիս, որ մայրաքաղաքի երիտասարդները ավելի տեղեկացված են նմանատիպ թեմաներից, բայց նաև չփորձեմ տարբերակելու ասել, որ մարզերում խտրականությունը ավելի շատ է, քան Երևանում, որովհետև կարծրատիպային ընկալումները ընդհանրապես մեր հասարակությանը բնորոշ է։ Կոնկրետ դասընթացների շրջանակում այդ ունեցած հանդիպումների արդյունքում ես հանգեցի եզրակացությանը, որ կարծրատիպային ընկալումները կան և միգուցե նաև միջավայրը ինչ-որ չափով ազդում է, որ ունենա փոքրինչ տարբեր դրսևորում տարբեր մարզերում, բայց կարծրատիպային ընկալումը կա և նման դասընթացների շնորհիվ մենք կարողանում ենք հնարավորինս
նույնս իրացակել երիտասարդներին եւ այսինքն չենք փորձում համոզել, որ կա խտրականություն։ Պարզապես փորձում ենք ստեղծել, արդյունքում ստեղծել մի այնպիսի հասարակություն, որը իրազեկված է իր իրավունքների մասին եւ տիրապետում է իրավունքների պաշտպանության միջոցներին։ Շատ բարի, եւ դրան կարծում կնպաստի օրենքի առկայությունը, որի մասին Անահիտ գուցե դուք սկսեք խոսել, ինչ օրենքի նախագիծ է, ինչ եք առաջարկում։ Իրականում այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում ընդհանում են մի գործընթացներ, հա, հակահատրականության դեմ պայքարի հետ կապված մարդու իրավունքների ռազմավարությունից փոխող միջոցառումների ծրագիր ունեն կառավարության որոշմամբ հաստատված, որի գործողություններից մեկն է հենց հանդիսանում որոշել, վերլուծել եւ որոշել ուսումնասիրել, թե արդյոք Հայաստանի Հանրապետությունում ինչ օրենսդրական փոփոխություններ է պետք կատարել, որպեսզի խտրականության դրսևորումները վերացվեն, եւ երկրորդը, արդյոք անհրաժեշտ է առանձին խտրականության դեմ օրենք, թե ոչ։ Վերլուծությունը արդեն իսկ կատարվել է համապատասխան փորձագետների կողմից հասարակական ոլորտի, բնականաբար, որը համենայն դեպս եգիտություն ընդունվել է նաեւ կառավարության կողմից, եւ վերլուծությունը որպես այդպիսին հանգում է այն եզրակացության, որ մեզ անհրաժեշտ է խտրականության դեմ կամ հավասարության մասին օրենք, հա, եթե ավելի դրական կողմից մոտենանք, դրական տերմինոլոգիա օգտագործենք, եւ դա չի բխում ինքնանպատակ չէ օրենքի ընդունումը, այսինքն կան որոշակի ոլորտներ, հարաբերություններ, որոնք պետք է կարող են միայն կարգավորվել այդ օրենքի միջոցով։ Մենք ներկայումս էլ գիտենք, որ մեր սահմանադրությամբ արդեն իսկ արգելվում է խտրականությունը, կախված սեռից, ռասից, մարաստայից, մաշկի գույնից եւ այլն եւ այլն, եւ ցանկը բաց է որպես այդպիսին այլ անձնական եւ սոցիալական հիմքերից։ Սակայն ակնհայտ է դարձել, որ դա բավարար չէ, որպեսզի Հայաստանում խտրականության դրսեւորումները վերացվեն։ Այդ խտրականության դրսեւորումները վերացնելու եւ անձանց համար, անձի, հա, խտրականության ենթարկված անձի համար բավարար արդյունավետ պաշտպանության միջոցներ սահմանելու համար անհրաժեշտ են լրացուցիչ օրենսդրական կարգավորումներ։ Այդ օրենսդրական կարգավորումներից հիմքայինը, խորքայինը հենց խտրականության դեմ օրենսդրությունն է, որը առաջին հերթին կսահմանի, թե ինչ է խտրականությունը, որովհետև Հայաստանի Հանրապետության ներպետական օրենսդրության մակարդակում մենք չունենք խտրականության սահմանում, ինչ նշանակում է, որ իրավակիրառողը չի կարող հղում կատարել որևէ մի ակտի եւ ասել, որոշել, հա, սա խտրականություն է, այս դեպքը, այս դեպքում խտրականություն չէ։ Հաջորդը կսահմանվեն խտրականության տեսակները։ Գիտենք, որ խտրականության տարբեր տեսակներ գոյություն ունեն. Ուղղակի խտրականություն, անուղղակի խտրականություն, վիկտիմիզացիա, հետապնդում, խտրականության հրահրում։ Եթե անհրաժեշտություն լինի, ասենք ես նաև կկարողանամ կպարզաբանեմ այս տեսակների նշանակությունը, բովանդակությունը, եւ նաեւ օրենքով կսահմանվի այն մեխանիզմը, որի միջոցով կպաշտպանվեն անձին խտրականության դրսևորումներից, այսինքն կստեղծվի մարմին կամ որևէ մեկ այլ մարմին, միջազգային ասպարեզում ընդունված է, կամ մեկ կոլեգիալ մարմին է ստեղծվում, կամ մարդու իրավունքների պաշտպանն է մարդու իրավունքների պաշտպանին ընձեռվում են համապատասխան լիազորություններ անձանց խտրականությունից պաշտպանելու համար, այսինքն այս երեք հիմնական նպատակներն են խտրականության դեմ օրենքի ընդունման անհրաժեշտությունը, հա, ինչից է բխում։ Շատ բարի։ Այն այս հարցին էլ դուք պատասխանեք, հստակ օրենքի նախագիծ պատրաստվել է ձեր կողմից, թե ոչ, եւ եթե պատրաստվել է, հստակ որ կետերն են, որ առաջնային են, եւ ինչ արձագանքի է արժանացել, նշեցիք, որ կառավարությունը ինչպես հասկացա բաց է, հա։ Այո, շատ լավ։ Այդ նշան, որ ի տարբերություն այլ պետությունների Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների կողմից առաջարկված դիմումները, առաջարկները համապարտադիր օրենսդրական բնույթ չեն կրում։ Ընդամենը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 27.1 հոդվածն է, որ փաստում է, որ յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր ոք կարող է դիմում առաջարկություն փողոք ներկայացնել համապատասխան պետական մարմին եւ պատճաճ ժամկետներում ստանալ պատճաճ պատասխան դրան, որից որ նաեւ մենք ենք օգտվում հանդեսանալով նաեւ ակտիվ քաղաքացիական հասարակության մի մասնիկ։ Նշեմ, որ օրենսդրական օրենքի մշակման նման բեռ մեր վրա չի դրված, մեր կողմից նպատակ է հետապնդվում, որ ներկայացնենք ինչպես հասարակության, այնպես էլ իշխանությանը, որ իրականում մենք դրա կարիքը եւ անհրաժեշտությունը ունենք, որ չկա սահմանված հատուկ ժամանակահատված, որ այս ժամանակահատվածում բացառապես ուշադրություն ենք դարձնում այս խնդրին, մյուս ժամանակահատվածում մեկ այլ խնդրի, ու նաեւ նշեմ, որ եթե խախտվում են ներկա պահին խտրական վերաբերմունք ելնում մեր իրավունքները, եւ օրենքի բացակայությունը թույլ չի տալիս մեզ խախտելու մեր խախտված իրավունքները, հետեւաբար ասել ու գնալ դատարան պաշտպանության, բնականաբար դատարանը պետք է հիմնվի
որևէ օրենքի վրա, իսկ եթե օրենք չկա, բնականաբար դատարանը նշելու է, որ չկա նաև նման խնդիր։ Ուստի օրենքի ընդունումով մենք ստանում ենք սանկցիան, որովհետև սահմանադրությունը որպես կանոն ինքը համապարտադրել է ընդհանուր է ներկայացնում խնդիրը, ինքը չի բացում, չի մանրամասնում, թե եթե խախտվում է քո իրավունքը, ինչ պատասխանատվության միջոցներ կարող են կիրառվել, կամ ինչ է իրոք իրանից ներկայացնում խտրականությունը, ինչի մասին նոր որ ասաց Անահիտը։ Բայց շատ բարի հետաքրքիր, այ որպես իրավաբաններ պրակտիկան եղել են դեպքեր, որ թեման կամ պահանջը, հա, որ պահանջատերը ներկայացնում է խտրականության հետ կապված ինչ-որ բան եւ դատարանը կայացնում է այնպիսի որոշում, որը ամենևին էլ ճիշտ չէ կամ փոքրինչ սխալ է, ինչ կասեք այդ մասին։ Ներկա պահին էլ դատարանում գտնվում է կարծ նոր ծերունդ մարդասիրական ՀԿ-ն ընդդեմ իրավունք մեդիայի հրապարակված նյութի մեջ եւ խտրական վերաբերմունք եւ վիրավորանք զրպարտության հոդվածի հատկանիշներով եւ դատարանը բավարարել է գործը մասնակի, այսինքն վիրավորանք զրպարտանքը բավարարել է պարտավորեց ել իրավունք մեդիային փոխհատուցելու, իսկ գումարային տեսակով դա փոխհատուցումը նշանակվել, իսկ հակախտրականության վերաբերյալ բնականաբար օրենքի բացակայության պայմաններում դատանը չէր կարող ու բնականաբար այդ մասով մերժվել է։ Նաեւ նպատակ ունենք հետագայում շարունակելու գործը եւ հասնելու եւ նորից դրանով եւս մեկ անգամ ցույց տալու, որ եթե նման օրենքի բաց չլինի, իրականում այդ իրավունքը խախտված եւս հնարավոր կլինի վերականգնել։ Ես օրինակներ երևի թե չանդրադառնամ, որովհետև հենց ամենավառ օրինակներից մեկը դա հենց նոր սերնդի գործն է, հա, եւ մինչ այդ եղել է մեկ այլ գործ նույն իրավունք թերթի հրապարակումների հետ կապված, որը էլի տանուլ են տվել ներպետական դատարաններում, որովհետև մենք չունենք համապատասխանատվություն, սակայն մենք այս պահին ունենք նաեւ եվրոպական դատարանի վճիռ Վերաբյան ընդդեմ Հայաստանի, որտեղ նորից եվրոպական կոնվենցիայի խախտում է արձանագրվել խտրականության հոդվածով, համաձայն որի Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները բավարար քննություն չեն իրականացնել բարձելու թե արդյոք անձի դեմ կիրառված խոշտանգությունը, անձի հանդեպ կիրառված խոշտանգումը կիրառվել է խտրականության հիմքով, քաղաքական հայացքների հիմքով, խտրականության հետևանքով թե ոչ։ Այսինքն խնդիր այն, որ խնդիրը կա, դա պարզ է եւ ակնհայտ է։ Մենք նույնիսկ մենք այս մեր դասընթացների եւ իրազեկման միջոցառումների ընթացքում քաղաքացիներ այնպիսի իրավիճակներ են ներկայացնում, որ նույնիսկ առաջին հայտիածքից միգուցե դա խտրականություն չէ, եւ բայց իրենք ներկայացնելով արդեն եզրահանգում են գալիս այն եզրակացության, որ դա խտրականություն է։ Իհարկե մենք դա կարող ենք անցնել որպես իրավունքի խախտում, ոչ դեպքում մենք դա նույնիսկ չենք էլ անցնում որպես իրավունքի խախտում, ասում ենք, հա, դե մշակույթային առանձնահատկություն է, մեր մենթալիտետն է, այդպես էլ պետք է լինի, բայց միայն ընտանեկան բռնությունների տարածվածությունը կամ սեռի հիմքով աբորտների տարածվածությունը, հա, թղթերության արհեստական դատարման տարածվածությունը, որը կարող է հետագայում բերել շատ լուրջ դեմոգրաֆիական ժողովրդավարական խնդիրների հենց Հայաստանի Հանրապետությունում, եւ արդեն վերում է, հա, արդեն մեր աշակերտական տարիքի երեխաների մոտ ենք մենք դա տեսնում, դա արդեն իսկ վկայում է այն մասին, որ մեզ մոտ համապարփակ մոտեցում քտրականության դրսևորումների կարծրատիպերի կոտրման վրա չի համապատասխան մոտեցում չի դրսևորվում նաեւ պետական մակարդակով, եւ այս խնդիրը պետք է լուծվի հենց համապարփակ մոտեցման միջոցով, որը կլինի համապատասխան ընդհանուր մեկ օրենսդրական ակտի, օրենսդրական դաշտի ձևավորման միջոցով։ Շատ բարի, նաև խտրականության կանխարգելման ուղիներ, փաստորեն ես ինչպես հասկանում եմ, համար մեկ ուղի դա օրենքի արկայություն, որը մեզ մոտ փաստորեն բացակայում է, այլ ինչ ուղիներ, իրազեկվածության մակարդակի ցածր մակարդակը եւս կարծում շատ ոչ քնթիր է, ինչ եք ապացուցել այդ ուղիները։ Իրականում այս դասընթացի ընթացքում երիտասարդների հետ շփվելուց հետո նաև մեր այդ փորձագետների նմանատիպես քննարկումների արդյունքում մասնակիցների կողմից շատ անգամ լսել ենք նաև այն մտավախությունը, որ մենք իսկապես կողմ ենք, որպեսզի նման օրենք մշակվի եւ ընդունվի օրենսդիր մարմնի կողմից, բայց կա նաեւ այն մտավախությունը, որ միգուցե նաեւ այդ օրենքը ընդունվի եւ չկիրառվի, ինչպես չեն կիրառվում Հայաստանում մի շարք օրենքներ։ Այսինքն կոնկրետ իմ անձնական կարծիքով խտրականության կանխարգելման լավագույն միջոցը մարդկանց խնդրի մասին իրազեկելն է, որովհետեւ թե դասընթացների, թե այս քննարկումների ընթացքում մասնակիցները, ինչպես Անահիտը նշեց, բերում են մի շարք օրինակներ, եւ երբ այդ օրինակները վեր
են լուծում, հասկանում ես, որ իսկապես այդտեղ դրսևորվել է մարդու իրավունքի խախտում, այդպես այդտեղ իսկապես դրսևորվել է խտրականություն, բայց շատ դեպքերում նաև գիտելիքի կամ իմացության բացակայության պատճառով չեն ֆիքսում, որ նման դեպք է տեղի ունեցել, և հետագայում նաև, քանի որ չեն տիրապետում գործիքներին, չեն տիրապետում գիտելիքներին, հետագայում չեն կարողանում նաև հետամուտ լինել իրենց խախտված իրավունքի վերականգնման համար։ Այսինքն, իմ կարծիքով կանխարգելման լավագույն տարբերակներից մեկը նաև իրազեկումն է, և մարդկանց, այսինքն հենց իրազեկումն է լավագույն տարբերակներից մեկը։ Եվ ստորագրահավաք, որին փաստորեն որտեղ որ ծրագիրը ինչ-որ գործ արել է, այդտեղ կազմակերպել եք, կա թիվ հստակ, թե քանի մարդ է վերջապես օրենքի առկայությանը կողմ։ Իրականում և Գյումրիում ծրագրի ընթացքում ես փորձում եմ որևէ մարզի փորձը չհամեմատել մյուս մարզի հետ, որովհետև հասարակության ընկալումն է տարբերվում, իրենց ակտիվության մակարդակն է տարբերվում, այդ առումով ես երևի թե չփորձեմ համեմատել մի մարզի քննարկումը մյուս մարզի քննարկման հետ, բայց այս քննարկումը կոնկրետ անհրաժեշտության, այդ կոչի հակախտրականության մասին օրենքի ընդունման կոչի այդ քննարկումը մենք արել ենք Գյումրիում և Վանաձորում, երկու տեղերում էլ արդյունավետ էր, և մենք գրեթե հասել ենք մասնակիցների 50%-ի ստորագրությունները ձեռք ենք բերել, և կարծում եմ, որ դա բավականին ակտիվ ցուցանիշ է։ Իրականում մենք չենք էլ ակնկալում, որ պետք է 100%-ն էլ ստորագրի, 50%-ը կարծում եմ բավականին խոսում ցուցանիշ է։ Լավ, եթե խոսենք արդյունքների մասին, ծրագիրը որ փուլում է, ինչի եք հասել արդեն, և գլխավոր ի վերջո այն նպատակը, որը ինչ եք կարծում կանցնեք արդյունքին։ Մենք արդեն ավարտել ենք երկուրյա դասընթացները նախատեսած երիտասարդների համար, սկսել ենք քննարկումները, հետագայում արդեն կշարունակենք Գորիսում, Դիլիջանում ու Երևանում։ Երևանում ևս այդ կոչի քննարկման հետ կապված կունենանք մեծ հանդիպում ոլորտի փորձագետների, մասնագետների հետ։ Արդեն տվել ենք ծրագրի շրջանակում նախատեսված փոքր դրամաշնորային այդ ծրագրերի իրականացումը, և երևի թե վերջնակետը կոչի ամբողջությամբ մշակված ամբողջական տարբերակն է, որը այս քննարկումների ընթացքում ևս մեկ անգամ քննարկելուց ու լրամշակելուց հետո պետք է արդեն ներկայացնենք ազգային ժողովին և Հայաստանի կառավարությանը։ Շատ բարի, և հետաքրքիր է ուսումնասիրել եք այս խնդրով միայն ձեր հասարակական կազմակերպությունն է զբաղվում, թե կան այլ շահագրգիռ անձինք և համագործակցության ուղիներ արդյոք փորձել եք գտնել, թե ոչ։ Ես հուսով եմ, որ միայն մենք չենք շահագրգիռ կողմը, որովհետև եթե կոնկրետ խոսենք միայն հասարակական այդ կազմակերպությունների սեկտորի մասին, ապա ես կարծում եմ, որ Հայաստանում հասարակական կազմակերպությունները բավականին ակտիվ են, և իմ կարծիքով բոլոր կազմակերպություններն են շահագրգիռ այն այս հարցում։ Պարզապես մենք մեր հերթին, մեր փոքր, փորձում ենք մեր փոքր ներդրում ունենալ այն մեծ առաջընթացի համար, որը մենք ակնկալում ենք կոնկրետ օրենքի ընդունման առումով։ Լավ, բարի, իսկ աջակիցների մասին լսում եմ։ Մի փոքր բան ավելացնեմ հասարակական կազմակերպությունը շահագրգռվածության հետ կապված, իրականում այստեղ շատ մի հետաքրքիր տենդենս է նկատվում։ Գիտենք, խնդրականությունը դա շատ բազմաշերտ և բազմավոլորտ խնդիրը, այսինքն մենք ունենք տարբեր խմբերի հանդեպ խտրականություն և ունենք տարբեր ոլորտների խտրականություն։ Երբ հասարակական կազմակերպությունների մեջ ոչ, այսպիսի տենդենս կա, հա, ոչ բոլոր հասարակական կազմակերպությունն են շահագրգռված, որպեսզի բոլոր խմբերի հանդեպ խտրականությունը վերացվի, և այստեղ շատ լուրջ խնդիր է, որովհետև եթե հասարակական կազմակերպությունը, որի միտված է մարդու իրավունքների պաշտպանությանը, և դու նկատում ես իր գործունեության մեջ, որ նա պաշտպանում է մի խումբ անձանց, սակայն մեկ այլ խմբերի չի պաշտպանում, և նորմալ է համարում, որ մեկ այլ խմբերի հանդեպ կարող է լինել խտրական վերաբերմունք և այլն, սա լուրջ մարտահրավեր է հենց նաև դաշտում, հենց խտրականության դեմ պայքարում, որովհետև հաճախ մեկ հասարակական կազմակերպություն դեմ է մյուսի գործունեությանը հակախտրականության ոլորտում, թեև երկուսն էլ միգուցե քարոզում են ոչ խտրականություն։ Շնորհակալ եմ, և մի շատ կարևոր հարց եմ անպայման ուզում ուղղել։ Այ, մենք շատ լավ գիտենք, որ հասարակական կազմակերպությունները այսօր դոնորների ֆինանսական մուտքերի խնդիր ունեն, և երբ որ այդ խնդիրը թեկուզ ժամանակավոր լուծվում է, հասարակական կազմակերպությունը այս կամային ծրագիրը սկսում է։ Օրինակ այս դեպքում դուք սկսել եք երիտասարդներ դեմ խտրականության ծրագիրը, ավարտվեց, ավարտից հետո արդյոք հետամուտ եք լինում, որպեսզի այն աշխատանքները, որոնք տարվել են, իրենց վերջնական արդյունքը տան։
Մեր շրջապատում, մեր այլ գործնության ընթացքում եւս անդառնում ենք այդ թեմաներին, ստացվում է ծրագրի շարունակում։ Եվ բնականաբար այլ գուցե ծրագրեր կլինեն, որոնք ենթադրում են նաեւ դրա շարունակություն, կարող է ժամանակը ցույց տալ կլինի, թե չէ, բայց այն որ ծրագրի ավարտից հետո, թեկուզ օրենքի հետ վերաբերյալ մենք հետամուտ կլինենք, որպեսզի օրենքը ընդունվի, այսինքն մեր հետագա քայլերը եւս դրան կտանեն, դա փաստ է։ Եթե փորձեմ լրացնել, նշեմ, որ դիմացի կազմակերպությունը նորտեղ մտածելական կազմակերպությունը իրավապաշտպան կազմակերպությունն է, եւ եթե ծրագիրը ավարտվում է, ապա մյուս ծրագիրը եւս միտված է մարդու իրավունքների պաշտպանությանը, ճիշտ է, միգուցե թիրախային խումբը մի փոքր տարբեր լինի, բայց մենք մեր հիմնական նպատակին, այսինքն մարդու իրավունքների պաշտպանությանը հետամուտ ենք լինում մեր կողմից իրականացված ծրագրերի միջոցով, եւ եթե մի ծրագրի շրջանակում չենք փորձում հասնել այն արդյունքին, որը որ իրականում ենք ակնկալում ենք, ապա կարծում եմ մյուս ծրագիրը անպայման հնարավորություն կտա։ Իսկ կոնկրետ այս ծրագրի շրջանակում, եթե փորձենք այդպես հետ հաշվարկ անել, ապա յուրաքանչյուր մարզում 20 միգուցե մի փոքր ավել կամ մի փոքր պակաս երիտասարդ եւ յուրաքանչյուր մարզում 20 պետական ոչ պետական տեղական եւ միջազգային կառույցի ներկայացուցիչներ ներկա են եղել հանդիպմանը եւ իրազեկվել են այդ մասին։ Եթե անգամ իրենց մտածելակերպի կամ իրենց մտածումների մեջ փոփոխություն չառաջացնի, ապա գոնե իրենք նման թեմայով հանդիպման ներկա են եղել եւ այդ մասին տեղյակ են, այդ խնդրի մասին տեղյակ են։ Այս առումով կարծում եմ, որ նաեւ մենք մեր գործողություններով, եթե չենք էլ կարողանում հանգել ինչ-որ վերջնական արդյունքի, ապա մեր հետևից ձևավորում ենք մի մեծ բանակ, որը որ կարծում ենք, որի եթե անգամ 10 կամ 20%-ն էլ հետամուտ լինի եւ շահագրգռված լինի, դա դարձյալ բավականին մեծ ցուցանիշ է մեզ համար։ Եվ ես համոզված եմ, որ կլինեն հեռուստադիտողներ, ովքեր չգիտեմ, գուցե ունեն ինչ-որ ահազանգ, որը գուցե ձեզ պետք է գործը ավելի լավ ավարտելու համար, ինչպես կարող են ձեզ գտնել, գուցե համացանցային որևէ հնարավոր տարբերակ։ Ես անվանում նոր ծերուն մարդասիրական հասարակական կազմակերպություն ենք ներկայացնում, տրամադրում ենք անվճար իրավաբանական խորհրդատվություն, մենք ունենք մեր կայքը, ունենք Facebook-ում 3 page, այսինքն եթե ցանկանան մեզ գտնել, ապա կարծում եմ բավականին հեշտ կլինի։ Ունայվ տարբեր ծրագրերի շրջանակներում մենք այդպես բավականին ակտիվ գործում ենք Հայաստանի մի շարք մարզերում, եւ կարծում եմ, որ կարող են ցանկացած պահի զանգահարել եւ կապվել մեզ հետ։ Հեռախոսը համար 060 37 89 89, 060 47 89 89։ Շատ բարի, եւ Անահիտ, սկսենք ամփոփել ծրույցը, ինչ կարող եք ավելացնել, ինչ դուրս մնացու մեր ծրույցից, որ կցանկանայիք անպայման նշել։ Բարդ հարց է, որովհետեւ նշելու բան շատ երկշատ կարող է լինել իրականում։ Ինչ կցանկանայի, հուսով եմ, որ մենք շատ չենք խոսում, հա, մի քիչ ավելի շատ ծայրահեղական բաներից չենք խոսում, սակայն խտրականությունը մեզ մոտ շատ նեգատիվ է շատ ժամանակ ընկալում, եւ խտրականության հավասարության ձգտումը, խտրականության վերացումը որոշ մարդկանց մոտ կարող է բերել նեգատիվ ինչ-որ կարծրատիպերի։ Հուսով եմ, որ բոլորը նաեւ կուսումնասիրեն, հա, եթե հետաքրքրիր, թե մեզ կհարցնեն, եթե հնարավորություն լինի, հա, կապ կհաստատեն կամ կուսումնասիրեն ինտերնետում փարկածով շատ նյութեր կան խտրականության վերաբերյալ, որ իրականում խտրականությունը դա չի վերաբերվում կոնկրետ միայն խոցելի խմբերին։ Եվ յուրաքանչյուր դեպքում ցանկացած ինչ-որ առիթ կարող է հանդիսանալ, որպեսզի յուրաքանչյուրս հանդիսանան խտրականության զոհ։ Ոչ ոքս, ոչ մեկս ապահովագրված չենք դրանից։ Նույնիսկ վերցնենք, հա, այսօր դա լինի շատ բարձր պաշտոն զբաղեցնող, շատ, չգիտեմ, հա, ուժ, հզոր, ուժ ունեցող կամ չգիտեմ, ինչ-որ ձևով իրեն ապահովագրված ազգացող անձ։ Համապատասխան իրավական պատշաճ արդյունավետ կարգավորումները բոլորիս են ձեռնտու, որովհետև որքան հանդուրժող եղավ մեր հասարակությունը բացասական բնականաբար երևույթների հանդեպ, որոնցից մեկը հենց խտրականության դրսևորումներն է, որ այնքանով առողջ հասարակություն մենք կունենանք։ Շատ
Արի, որոնտումվում են երկու հիմնական ուղղություն ունեն կանխարգելիչ բնույթ եւ պատասխանատվություն սահմանող եւ պարտադիր չէ անգամ որպեսի խտրականության ձևեր լինեն ու կիրառվեն այդ խտրականության դեպքերը որպեսի մենք մտածենք որ ահա մեզ պետք է օրենք պետք է նաեւ օրենքը լինի որպեսի նման դեպքեր չլինեն այսինքն մենք ապավակրված եւ հանգիստ լինենք եւ որ մեր իրավունքները պաշտպանված են որ չեն լինի դեպքեր որով մենք մեզ նվաստացած կզգանք կամ որևէ իրավունք կխախտվի Նաև կցանկանայի, որպեսզի հասարակությունը ավելի ակտիվ եւ հետամուտ լինի իրավունքների պաշտպանության գործում, որովհետեւ իրականում կա խնդիր, վստահության խնդիր, որ իրականում այդ խախտված իրավունքները պատճաճ ձևով կարողանան իրականացնել թեկուզ եւ դատական համակարգում, որովհետեւ կարող են վստահորեն ասել, որ եթե մենք պայքարում ենք դրա համար օրինական ճանապարներով, միանշանակ ճիշտ է գուցե շատ դժվարությամբ, բայց կամ որևէ ժամանակի խնդրով, բայց միանշանակ կարող ենք հասնել հաղթանակի։ Իսկ եթե հետաքրքիր է օրենքի հետ կապված կա ինչ որ մի երկիր, որը ունի այդ օրենքը, ուսումնասիրել է եւ արդյունավետ աշխատում է, կան նման ուսումնասիրություն կատարված։ Եթե այո մի նախադասությունն ասենք, մեր հարևան երկրները վերջերս ընդունեցին խտրականության դեմ օրենսդրություն, մեկը Վրաստանը, որտեղ 2015 թվականից գործում է արդեն խտրականության դեմ օրենսդրություն, Մոլդովայի փորձը, որը շատ լավ փորձ է, հա, մեզ համար։ Դե բնականաբար մենք այն երկր, ես վերում եմ երկր այն երկրների փորձը, որոնք նույնիսկ պոստսովետական եւ զարգացող երկրներ են, այսինքն եվրոպական երկրներ չեն, որտեղ այդ գործընթացները շատ ավելի վաղ են, հա, սկսել։ Բնականաբար խնդիրներ կան եւ օրենքի ընդունմամբ բոլոր հարցերը չլուծվեցին, բայց համանային դեպս ստեղծվեցին մեխանիզմներ, որոնց միջոցով հնարավոր է լուծել հարցերը, որոնք որ կան։ Երկրներ կան, փորձը կա եւ փորձը դրական է ամեն դեպքում։ Նարե, ձեր ամփոփիչ խոսքը լսում ենք։ Իմ ամփոփիչ խոսքը կարևոր է այն փաստը, որ խտրականություն բառը լսելով մենք չփորձենք ինչ որ խորշանք ապրել կամ անպայման մտաբերել ինչ որ խոսելի խմբերի։ Յուրաքանչյուրս ընկալենք, որ խտրականությունը մի երևույթ է, որ ինչպես իմ գործընկերները նշեցին, կարող է ցանկացած պահի բախվել մեզ, եւ իրականում շատ կցանկանան, որպեսզի մենք գիտակցենք, որ ի վերջո մենք նաեւ ինչ որ առումով պարտավոր ենք իրազեկ լինել մեր իրավունքների մասին, ու մենք գիտակցենք, որ հենց մենք ենք մեր իրավունքների պաշտպանությամբ զբաղվողը, հենց մենք ենք այն մարդիկ, որոնք որ պետք է պայքարեն իրենց իրավունքների պաշտպանության համար, եւ այս դեպքում, եթե մենք արդեն նաեւ այս գիտակցումը ունենանք, նաեւ այն մտավախությունը չենք ունենա, որ օրենքը ընդունվելուց հետո միգուցե նաեւ չկիրառվի։ Այսինքն մենք շատ քաջ գիտակցենք, որ մենք պետք է իմանանք մեր իրավունքների մասին, մենք պետք է զբաղվենք մեր իրավունքների պաշտպանությամբ, եւ այդ օրենքը կիրառողները, օրենքը գործարկողը ի վերջո պետք է լինենք հենց մենք։ Շատ բարի, շնորհակալ եմ եւ մաղթում հաջողություններ ձեր գործերում։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, մսրուցում ենք երիտասարդների անդեմ խտրականության ծրագրի մասին, որը իրականացնում է նոր ծերունդ մարդասիրական հասարակական կազմակերպությունը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպության կողմից։ Ներկայացնեմ եւս մեկ անգամ Fury-ից Նարե Հովանիսյան, երիտասարդների անդեմ խտրականության ծրագրի համակարգող, Անայի Չլինգարյան, ծրագրի փորձագետ, եւ Արինա Մեծոյան, նոր ծերունդ մարդասիրական հասարակական կազմակերպության իրավաբան։ Այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսությամբ։